Հայաստանում ապագա կա, սակայն ձեզ ասում են՝ երկիրը կործանման եզրին է։ Դիվանագիտությունը ամբողջովին տապալված է, դաշնակիցները երես են թեքել, արտագաղթն էլ ավելի է մեծացել։ Կառավարությունը ժողովրդին խաբել է, ձեզ համար ամեն բան պարզ է, քանի որ դուք ամեն ինչ տեսնում եք։ Պետք չէ հավատալ նրանց։ Պետք չէ հավատալ նրանց, քանի որ դուք ամեն ինչ տեսնում եք, ձեզ համար ամեն բան պարզ է, կառավարությունը ժողովրդին խաբել է, արտագաղթն էլ ավելի է մեծացել, դաշնակիցները երես են թեքել, դիվանագիտությունը ամբողջովին տապալված է, երկիրը կործանման եզրին է, սակայն ձեզ ասում են՝ Հայաստանում ապագա կա։ Բոլորին դեմ եմ։ Քվեաթերթիկ համար 2։